Sokol Media Group-ը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Ազգերը միմյանց ներկայանում են նախ և առաջ իրենց մշակույթով, որտեղ առանձնահատուկ տեղ ունի ազգային խոհանոցը։ Մենք առաջարկում ենք հետևել աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին և շատ ավելին կիմանաք ղազախական խոհանոցի գաղտնիքների և մեր հյուրերի նախասիրությունների մասին։ Ողջույն պարոն դեսպան, ողջույն Տիկին Ասել, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար և անչափ ուրախ եմ, որ այսօր միասին հաղորդակից ենք լինելու Ղազախստանի խոհանոցի մշակույթին։ Ժամանակի ընթացքում խոհանոցը բաժին ընկավ կնոջը, և բնական է, որ կան կերակրատեսակներ, որոնց պատրաստման գաղտնիքներին ավելի շատ տիրապետում են կանայք, և բնականաբար այսօր մեզ այդ հարցում օգնելու է ձեր Տիկինը, Տիկին Ասելը, և պետք է ասեմ, ինձ հետաքրքիր է իմանալ, ինչպիսին է ձեր Տիկինը որպես խոհարար։ Спасибо большое, բարև ձեզ, Զարա, во-первых. Շատ շնորհակալ եմ։ Առաջին հերթին կցանկանայի շնորհակալություն հայտնել ձեր ծրագրի և ձեր ուշադրության համար։ Ղազախստանի խոհանոցի և մշակույթի նկատմամբ, քանի որ ղազախական խոհանոցը և մշակույթը մեր առօրյայի մի մասն է գալ։ Да. Иностранным гостям стараемся Մենք միշտ արտասահմանյան հյուրերին փորձում ենք ավելի հանգամանորեն ներկայացնել Ղազախստանի հասարակության ավանդական բարքերը, քանի որ այդ բարքերի միջոցով հաճախ երևում է ժողովրդի ոգին, նրա արդիական ավանդույթները, սովորությունները և միգուցե անգամ ժողովրդի մտածելակերպը։ Իսկ ինչ վերաբերում է ընտանիքին, Ապա իմ կինը իրոք պատրաստ է օգնել ինձ, չնայած կյանքում հաճախ հակառակն է լինում։ Ես եմ օգնում իմ կնոջը ղազախական խոհանոցի կազմակերպման գործում։ Ղազախստանի Հանրապետություն, մայրաքաղաքը Աստանա, գտնվում է Եվրասիայի կենտրոնական հատվածում, բնակչությունը ավելի քան 17 միլիոն, պետական լեզուն ղազախերեն, հայ համայնքը 30,000։ Timur, Urazaev, Հայաստանում Ղազախստանի արտակարգ և լիազոր դեսպանն է 2016 թվականի մայիսից։ Յուրաքանչյուր կերակուր ունի պատրաստման իր սովորույթը, գիտեմ, որ չակչակը ունի հետաքրքիր պատրաստման եղանակ։ Չակչակ – это десертное блюдо. Չակչակը դեսերտային կերակուր է։ Այն հետաքրքիր է նրանով, որ մի կողմից պատրաստվում է ալյուրից, այսինքն այն բավականին սննդարար կալորիաներով հարուստ ուտեստ է։ Մյուս կողմից դա քաղցրավենիք է, որը դուր է գալիս մեծահասակներին և որպես կանոն մատուցվում է թեյի հետ։ Իսկ երեխաներն էլ այն սիրում են, քանի որ նրանց դուր է գալիս ցանկացած քաղցրբան։ Իսկ ինչ վերաբերում է բաղադրիչներին և պատրաստման եղանակին, ապա դրա մասին կպատմի իմ կինը Ասելը։ Չակչակը տնական ուտեստ է, այն պատրաստելու համար անհրաժեշտ է։ 3 ձու, 1 ճաշի գտալ կոնյակ, մենք վերցրել ենք հայկական կոնյակը, փխրեցուցիչ, մի քիչ աղ, 200 գրամ ալյուր, այս ամենը խմորի համար է։ Հետո չակչակի վրա լցնում ենք տակոշարակը, որը բաղկացած է շաքարից և մեղրից, և ավելացնում ենք ընկուզեղեն և չրեր։ Սկզբում պետք է լցնել ալյուրը, հետո ավելացնել 3 ձու։ Իսկ ընդհանրապես սիրում եք խոհանոցում համեղ կերակուրներ պատրաստել։ Ну, конечно, я не то чтобы люблю готовить. Դե իհարկե, ես ոչ թե սիրում եմ պատրաստել, ես ստիպված եմ պատրաստել, երբ աշխատանքը մեզ բաժանում է իրարից։ Լինում է 1 ամսով կամ 2, չեմ ասի, որ դա իմ ամենասիրած զբաղմունքն է, սակայն քանի որ դա անհրաժեշտ բան է, այ տեսեք, մի քիչ խառնեցինք, ծեփեցինք, ավելացրեցինք մի գդալ հայկական կոնյակ։ Դա էլ է հին ղազախական ավանդույթ։
Асиль пытается меня объяснить, но я, в общем-то... Асиль порчим я инс бацатрел, сакан ес антанур арман, тесаканурен лав цанут эм айс аменин. Авеласм энк ми кич пахрецуцич, ев ага ереви. Айстег анражешт э лав харел. Տիկին ասել, գիտեմ, որ դուք մասնագիտությամբ էկոնոմիստ եք։ Հետաքրքիր է, ընտանիքում հաղթեց այնուամենայնիվ դիվանագիտությունը, թե դա կանացի մարտավարություն էր զիջել ամուսնուն։ Տնտեսությունը։ Наверное, оба фактора. Երևի երկու գործոնն էլ։ Դիվանագետի ընտանիքում պետք է լինել դիվանագետ եւ միևնույն ժամանակ անհրաժեշտ է իմանալ ավանդույթները եւ այդ ամենը։ Но Тимур очень повезло, что Тимури бахта берела нранов, որս իրականում շատ եմ սիրում պատրաստել։ Եվ այժմ գալով Հայաստան, ես մեծ հաճույքով կուսումնասիրեմ բոլոր ուտեստների բաղադրատոմսերը։ Կփորձեմ պատրաստել դրանք եւ մտցնել մեր կյանք, որպեսզի դրանք հետագայում միշտ լինեն մեր ընտանեկան խոհանոցի մասը եւ կհյուրասիրեմ մեր ընկերներին։ Մեծ հաճույքով դա կանեմ։ Հայկական խոհանոցից ո՞րն եք ավելի շատ սիրում, ո՞ր կերակրատեսակն է։ Я практически попробовал всё, кроме хаши. Ես փորձել եմ գրեթե ամեն ինչ, բացի խաշից, եւ կարծում եմ, որ խաշը մենք կթողնենք ձմռանը։ Ամեն ինչ իր ժամանակին։ Ես ավելի գերադասում եմ թեթև ոչ ցանր ուտեստներ, օրինակ աղցաններ։ Շատ եմ սիրում թարխուն համել։ Եվ այն ամենը, ինչ համեմված է թարխունով եւ համեմով, անգամ եթե դա լինի հումիս, բայց համեմված թարխունով եւ համեմով, ես հաճույքով կուտեմ։ Եվ իհարկե բանջարեղենը եւ մրգերը։ Հայտնի հայկական ծիրանը, որը ցանկացած տոնական սեղանի պարտադիր մասնիկն է, չնայած երևի ամենօրյա սեղանի էլ։ Եվ դուք ունեք այնպիսի յուրահատուկ կերակուր, որը նման է մեր ուտեստներից մեկի, հետաքրքիր անունով՝ տժբժիկ։ Շատ համեր է։ Դա նման է ղազախական կուրբակին։ Ղազախական ազգային խոհանոցը համարվում է բավականին երիտասարդ, քանի որ վերջնականապես ձևավորվել է միայն 20-րդ դարասկզբին։ Այն լիարժեք արտացոլում է երկրի ժողովրդի էությունը, պատմությունը, մշակույթը եւ ավանդույթները։ Ղազախ ժողովրդին լավագույնս բնութագրող հատկանիշներից է հյուրընկալությունը։ Հենց հյուրեր ընդունելու հանդեպ մեծ սերն է պատճառ հանդիսացել, որ ղազախական ճաշկերույթները վերածվել են իսկական ծիսակարգի։ Անգամ մի քանի րոպեով շտապ գործով մտնելով ղազախական տուն, ձեզ անպայման կառաջարկեն նստել եւ մի բաժակ բուրումնավետ թեյ խմել, որի դեպ անպայման կմատուցեն ընտանիքի երիտասարդ կանայք։ Չեն մոռանա սեղանին դնել քաղցրավենիք, բլիթներ, չրեր եւ այլաղանդեր։ Հայտնի է նաեւ, որ Ղազախստանում թեին իր նշանակությամբ չի զիջում կաթը։ Ի դեպ, այն երբեք չի օգտագործվում հում վիճակում։ Ղազախները կաթնամթերք պատրաստելու մեծ գիտակներ եւ սիրահարներ են։ Դրա վառապացույցն են պանրի տարբեր տեսակները, ինչպես նաեւ հանրահայտ ազգային ըմպելիքները՝ կումիսը եւ այրանը։ Ղազախական ազգային խոհանոցը եղել եւ մնում է մսային խոհանոց՝ բարի լայն իմաստով։ Այստեղ օգտագործվում են մսի բազմազան տեսակները, ինչեւ անգամ ձիու եւ ուխտի միս։ Խորհրդանշական է, որ ընտանիքի եւ հյուրերի միջև մսի տարբեր մասերը բաժանվում են ըստ նշանակության։ Ամենապատվավոր հյուրի կամ իր տոհմի ավակ տղամարդու առջև դրվում է ոչխարի եփված գլուխը, որն էլ հյուրը պետք է բաժանի սեղանակիցների միջև։ Երիտասարդ աղջիկներին տրվում են ականջները, ուղեղը բաժանվում է բոլոր սեղանակիցների միջև։ Երիտասարդ հարսին հասնում է կրծքամիսը, իսկ ամուսնացած կանանց՝ ողնաշարի հատվածը։ Ընտանիքի փոքր տղաները ստանում են սիրտը եւ երիկամները։ Ասում են, հենց մսային ուտեստների առատությամբ եւ բազմազանությամբ են որոշվում տան տիրոջ եւ ընտանիքի ապահովված լինելը։ Ութը եւ ղազախական խոհանոցը մշտապես հիմնված է եղել հենց մսային ուտեստների վրա, սակայն ժամանակի հետ ավելացել են նաեւ ձկնեղենը, միրգն ու բանջարեղենը եւ իհարկե տանը պատրաստվող քաղցրավենիքն ու սեղանի ամենակարևոր բաղադրիչը՝ հացը։ Ղազախները սիրով պահպանում են իրենց ավանդույթները ոչ միայն ուտեստների, այլև խոհանոցային սպասքի եւ այլ պարագաների հարցում։ Յուրաքանչյուր ղազախի տանն անպայման կգտնեք մեծ ճուգունե կացաներ, փայտե ցանցեր ազգային մանտի պատրաստելու համար, ճաշի ճենապակյա ափսեներ եւ թեյ մատուցելու փոքրիկ խորը ափսեներ։ Այժմ մենք պատրաստենք խմորը, խմորը կլինի բավականին պինդ եւ պետք է մի քիչ հունցել ձեռքով։ Мучное изделие всё-таки Хмурից պատրաստած ուտեստները
Այնուամենայնիվ ավանդական են ղազախական մշակույթի համար, ղազախական ավանդույթների համար, հատկապես որոշ արարողությունների պահպանման մասով, որոնք իրենց արմատներով գնում են դարերի խորքը։ Չակչակը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում բոլոր տոնական սեղաններին։ Նույնիսկ գիտեմ կա ասույթ, որ ասում են հարսանեկան օրինակ արարողության ժամանակ, որքան շատ ուտես հարսանեկան չակչակ, այնքան կյանքդ ավելի ուրախ և երջանիկ կլինի։ Вообще, конечно, совершенно правда, потому что Դուք լիովին ճիշտ եք, քանի որ ցանկացած քաղցր ուտես միշտ մեծ հաճույք է պատճառում, եւ այդ պատճառով ղազախական բոլոր ուտեսները, մասնավորապես չակչակը, համարվում է տոնական կերակուր, որն անպայման մատուցվում է հյուրերին։ Մեր խմորը արդեն պատրաստ է, ինչ պետք է անենք, դիգին ասել։ Խմորը պատրաստ է, հիմա այն մի քիչ կհանգստանա, մոտավորապես կես ժամ, այնուհետև մենք այն կգրտնակենք եւ բացված խմորը պիտի մի քիչ չորանա, որ ավելորդ թեղուկը լրիվ ցնդի։ Միայն դրանից հետո մենք կկտրատենք եւ կտապակենք խմորը։ Сейчас мы будем резать тесто. Давай, Тимур, начинай. Հիմա մենք կկտրատենք խմորը։ Տիմուր, սկսիր։ Խմորը արդեն բացված է եւ մի քիչ չորացել է, այսինքն այն արդեն փափուկ չէ։ Մենք խմորը փաթաթում ենք գրտնակի շուրջ։ Это достаточно Բավականին աշխատատար է խմորը կտրատել այսպիսի գծերով։ Սակայն ես արել եմ մանուկ հասակում, երբ իմ հանգուցյալ մայրիկն ինձ ներգրավում էր տնային աշխատանքներին։ Պարոն Դեսպան, ընդհանրապես ասում են, որ հաջողության հասած յուրաքանչյուր քաղաքական գործի կողքին կանգնած է ոչ պակաս հզոր կին։ Ինչպիսին է ձեր կինը։ Օգնել է ձեզ ձեր դիվանագիտական գործունեության մեջ։ Конечно, никакой государственный служащий или государственный деятель. Իհարկե, ոչ մի պետական ծառայող կամ գործիչ չի կարող կայանալ առանց այն մարդկանց օգնության եւ ամենակարևորը առանց հուսալի հնարանի, ովքեր ոչ միայն օգնում են տնային եւ տնտեսական գործերում, այլ նաեւ բարոյական մեծ աջակցություն են ցուցաբերում։ Եվ ասելը, լինելով ոչ միայն միջազգային իրավունքի մասնագետ, այլ նաեւ տնտեսական գիտությունների թեկնածու, շատ լավ է վարում տնային տնտեսությունը։ Եվ առաջին հերթին երեխաների դաստիարակության եւ տան հոգսերը լրիվ նրա ուսերին են։ Ինչը ինձ թույլ է տալիս լիովին տրվել աշխատանքին։ Это позволяет мне отдаваться полностью работе։ Տիկին ասել, հետաքրքիր է, որպես կանոն դեսպանի կինը միշտ տարբերվում է մյուս բոլոր կանանցից։ Ինչ պարտավորություններ եւ ինչ սահմանափակումներ ունի դեսպանի տիկինը։ Конечно же, положение супруги посла уже обязывают всегда быть Իհարկե, դեսպանի կնոջ դիրքը արդեն պարտադրում է միշտ լինել հավաքված, քանի որ դու նույնպես դառնում ես հանրային անձ, եւ քեզանով են դատելու քո պետության մասին եւ անհրաժեշտ է ունենալ հաղորդակցման համապատասխան հմտություններ։ Միշտ բարեհամբույր եւ հետաքրքրասեր լինել։ Գալով Հայաստան, ինձ հաճելի էր իմանալ, որ այստեղ գոյություն ունի հայերենի ուսումնասիրության կանանց ակումբ, որը բացել է Նատալիան Ալբանդյանը։ Այժմ գտնվելով Հայաստանում, ես ցանկանում եմ կարդալ եւ հասկանալ այն ամենը, ինչ խոսում են շուրջս։ Եվ ես համարում եմ, որ դա միայն կհարստացնի մեզ եւ մեր երեխաներին։ Конечно же, это обогатит только считаю, что нас и наших детей очень много Շատ միջոցառումներ կան, որոնք կապված են դիվանագիտական կորպուսի եւ հասարակական գործունեության հետ։ Եվ ես բաց եմ բոլոր նման միջոցառումների համար։ Երբ ինձ ասացին այս ծրագրի մասին, ես մեծ հաճույքով որոշեցի մասնակցել։ Теперь мы включаем масло. Այժմ ենք վառում են գազօջախը եւ ձիթայուղը դնում կրակի վրա։ Մենք տապակելու ենք խմորը, շատ քիչ ենք տապակելու, մոտավորապես կես կամ 1 րոպե։ Մինչեւ անգամ չենք հասցնի մինչեւ ոսկե գույն, խմորը կստանա բեժ գույն։ Ահա եւ դրանից հետո մենք կսկսենք պատրաստել օշարակը։ Сначала заливаем мёд. Սկզբում լցնում ենք մեղրը։ Մեղրը սովորաբար թանձր է եւ այդ պատճառով մենք կհալեսնենք այն։ Մինչեւ դառնա ջրիկ եւ տաք։ Жидкого и горячего состояния. Հետո պետք է ավելացնել շաքարը։ Պետք է ավելացնել, չէ՞։ Ինչքան է պետք ավելացնել, հուշիր ինձ։ Մոտարպես այսքան էլ, մոտ 5 գդալ։ Ուրեմն եկեք անենք այսպես. 1, 2, 5 գդալ շաքար ավաս։ Ա
Պարոն դեսպան, նկատեցի, որ հայկական և ղազախական խոհանոցի միջև կան բազմաթիվ նմանություններ։ Այնուամենայնիվ, ինչ տարբերություններ կան նաև խոհանոցների միջև, ըստ ձեզ։ У казахов мясо, конечно, в основном не Ղազախները միսը հիմնականում չեն տապակում եւ չեն խորովում, այլ եփում են, եւ դա ղազախական հիմնական եւ կարեւոր ուտեստի մաս է, որը ռուսերենով կոչվում է բեշբարմակ։ Такой эфемизм есть, бешбармак называют. Հիմա անցնենք չաքչակի հիմնական գաղտնիքներին։ Ինչպես պետք է այն պատրաստի, վերջնական տեսքի ինչպես պետք է բերենք։ Завершающая стадия. Եզրափակիչ փուլ։ Անհրաժեշտ է ավելացնել ընկույզները, որը մանացրել եք դուք զառը, եւ չամիչը։ Հենց վրայից էլ կարելի է լցնել։ Ձեր հայացողությամբ կարող եք ավելացնել կակաչի սեր, մակ, խունջուտ, չամիչ, մանր ծիրանիչիր, Խորմա եւ հայաժմ օշարակը ամենատաք փուլն է։ Այո, օշարակը շատ տաք է։ Պետք է լինել շատ զգույշ, պահպանելով անվտանգության բոլոր կանոնները։ Այո, չենք շտապում։ Մի քիչ լցնում ենք։ Այժմ խառնել։ Ну, потому что мёд горячий очень, поэтому Քանի որ մեղրը շատ տաք է, Անհրաժեշտ է մի քիչ խառնել, որպեսզի այն լցվի խմորի ձողերի մեջ։ Քիչ թե շատ հավասարաչափ բաշխվի։ Более-менее равномерно распределился. Следующий этап это смачиваем руки в холодной воде, потому что мёд ещё горячий. Հաջորդ փուլը մենք թրջում ենք ձեռքերը սառը ջրի մեջ։ Քանի որ մեղրը դեռ տաք է, սա մենք ձեռքերով ենք անում։ Ես հիշում եմ, սրանով զբաղվում էի մանուկ հասակում։ Այնպես որ առաջինը չվառվեմ, երկրորդը, որ այս խմորը ձողիկները չկպչեն ձեռքերից։ Սա բերում ենք բլրակի կամ փոքր սարի տեսքի։ Սեղմում ենք, որ ձողիկների միջև լինի որքան հնարավոր է քիչ օդային տարածություն։ Որպեսզի հետագայում չորանալուց հետո մեր այս սարը չքանդվի։ Это наша гора не развалилась. Պարոն դեսպան, գիտեմ, որ մեր երկու երկրներն էլ, թե Ղազախստանը եւ թե Հայաստանը ունեն զբոսաշրջային լայն հնարավորություններ։ Առանձնատուկ ուշադրություն է հատկացվում թե էկոտուրիզմին, թե սպորտային տուրիզմին եւ թե նաեւ պատմական տուրիզմին, որի հիմնական առանցքը մետաքսի ճանապարհն է այսօր դարձել։ Ինչպիսին է լինելու Հայաստանի եւ Ղազախստանի տուրիստական ապագան։ Мы ожидаем от предстоящих мероприятий в том числе. Մենք ակնկալիքներ ունենք նախատեսվող միջոցառումներից։ Այդ թվում շուտով կլինի ղազախական հայկական միջկառավարական հանձնաժողով։ Հանձնաժողովի աշխատանքի սպասում ենք լրացուցիչ իմպուլս, որ ստեղծենք նորացված եւ լայն պայմաններ զբոսաշրջիկների փոխանակման համար։ Մի կողմից Հայաստանը Կովկասյան հանգույց է կենտրոնական Ասիան Եվրոպային միացնելու համար։ Դուք արդարացիորեն նկատեցիք, որ այսպես կոչված մեծ մետաքսյա ճանապարհը հենց այն մշակութային և տնտեսական միջանցքն է, որը դարերի ընթացքում սփռվում էր Չինաստանի, կենտրոնական Ասիայի, առաջին հերթին անգամ Ղազախստանի տարածքով եւ գնում էր Կովկասի միջով դեպի Եվրոպա։ Այ իդեպ, սա հենց արդիական լոգիստական նախագծի խորհրդանշի զարդարանք է, քանի որ մեծ մետաքսյա ճանապարհի շուրջ կառուցվում են նոր, այսպես կոչված մեծ մետաքսյա ճանապարհի տնտեսական գոտին։ Եվ Եվրասիական տնտեսական միության գլխավոր խնդիրներից մեկը Եվրասիական տնտեսական միության շահկապումն է մեծ մետաքսյա ճանապարհի տնտեսական գոտու հետ։ Евразийского экономического союза с экономическим поясом Шелкового пути. Արդեն վերջ, պատրաստ է մեր չակչակը։ Ну, зачастую Հաճախ պատրաստված բլրակը զարդարում ենք։ Օրինակ ընկույզներով։ Ну, например, орешками можно. Ահա, կարելի է ընկույզը վրան դնել, մեկ հատ է կենտրոնում,
в центре одну. Ինչպես ասում են, կարևորը համեղ լինի։ Բաբական несколько։ Կարելի է կողքից դնել մի քանի հատ։ Դե կարծես եւ վերջ։ Այժմ մնում է մեր ստեղծագործությունը դնել քիչ թե շատ հովտեղ։ Հենց այն հովանա կարելի է արդեն տեղավորել սառնարանում, որտեղ վերջնականապես կսառչի։ Կարելի է թեյ խմել։ Մենք հրավիրում ենք ձեզ Զարա, մեզ հետ թեյ խմելու տոնական սեղանի շուրջ։ Հաճույքով։ Պարոն դեսպան, ներկայացրեք ձեր երեխաներին։ Դա արվում է ըստ ավագության։ Սա իմ մեծ զավակն է, նրա անունը Սագենդիկ է, կողքիս նստած է մեր աղջիկը, նրա անունը Ամինա է։ Ամինա։ Պարոն դեսպան, ինձ մնում է ընդամենը շնորհակալություն հայտնել ձեզ։ Մեզ հյուրընկալել էր Հայաստանի Հանրապետությունում Ղազախստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Թիմուր Ուրազաևը և իր հրաշալի տիկինը Ասել Վուլատովնան։ Спасибо большое. Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ և շնորհակալությունս արտահայտելու համար թույլ տվեք հյուրասիրել ձեզ ղազախական ճաշատեսակներով և ղազախական ավանդական թեյով։